Arăcind rătvacană șarana cum e așchatanc arta car grejimov tagavaru martura gabekian ne barebzes. Arta chiar artgurs na xararuciune xstiv data partume aderbejani sanza zertzat agresiv gortogotionere hayastani suveren taratski ramba gotogotionere yev ujikira rume. Aiz gortogotionere hayati atutian yev cegaspan kaakakanutian vardar sevorumen michazgai niravonki yev normeri koptaguin. Խախտում Կոչենկանու միջազգային հանրությանը խստորեն դատապարտել Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները զերծ մնալով ամորֆ եւ անհասցե կոչերից ու գնահատականներից կիրառել համապատասխան քայլեր ագրեսորի նկատմամբ նշել են Արցախի արտգործնախարարությունից Արցախի պաշտպանության բանակն է հերքել ադրբեջանցիների հաղորդագրությունն այն մասին թե պաշտպանության բանակի ստորաբաժանումները գնդակոծության են ենթարկել Արցախի Մարտուն ու շրջանի օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերը Տեղեկությունը բացարձակ սուտ է եւ իրականությանը չի համապատասխանում նշել են Արցախից եւ հավելել թե ադրբեջանական կողմը հավատարիմ մնալով իր գործելավոճին տեղեկատվական հող է նախապատրաստում նաեւ Արցախի հանրապետության ուղությամբ սադրանքներ ձեռնարկելու համար տվյալ պահին իրավիճակն առաջնագծում հարաբերականորեն կայուն է հյուրս արցախցի քաղաքագետ Ժիրայր Ազիզյանն է բարևձեզ շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար երեք կարմիր շուկայի ուղությամբ էին կրակոցներ հնչել ինչպես տեղեկացրեցի արդեն այսօր իրավիճակը համեմատաբար կայուն է բայց արցախից նշում են որ ադրբեջանական կողմը հավատարիմ մնալով իր գործելավոճին փաստորեն ապատեղեկատվությամբ հող է նախապատրաստում նաև արցախի հանրապետության ուղությամբ սադրիչ գործողություններ իրականացնելու համար սա հնարավոր համարում եք համեցեք Երկ է հնարավոր է, քանի որ տեսեք մինչ ռազմական գործողությունների սկսելը, մի քանի օր շարունակ մենք ականջալուր ենք եղել ադրբեջանական կողմից, պարբերաբար կեղծ մեղադրանքներին, իբր հայկական կողմը շարունակում է խախտել հրադադարի պահպանման ռեժիմը, եւ նաեւ հետագայում արդեն վերջին 3 օրվա ընթացքում պաշտոնական ամենաբարձր մակարդակով կարծես թե հանրությանն էին պատրաստում ընդուպ մինչև այսպես Զաքիր Հասանովի հայտարարությունը որտեղ որ Կոչերանում պամեն Վարկյան պատրաստ լինելու դիմագրավելու հայկական սադրանքներ ըստ էության հասկանալի էր որ նույն գործելավոճն է ինչը ինչպես գործել էին 44-օրյա պատերազմից առաջ, այսինքն հող էին նախապատրաստում նախահարձակ լինելու համար, եւ սա այսպիսի հայտարարություններով փորձում էին լեգիտիմացնել կամ այսպես արդարացնել իրենց ռազմական գործողության սկսելը։ Եվ այս իմաստով այսօր մենք տեսնում ենք, որ նաեւ Արցախի Հանրապետության ուղղությամբ կարմիր շուկան հենց Մարտունու շրջանում է գտնվում, խախտվել է գիշերը խաղբնակչության դեմ կիրառվել է խոշոր տրամաչափի հրազենային հրազենից կրակոցներին արձակվել եւ հիմա այսպես մեղադրանքներ են առաջադրում իբր հայկական ստորաբաժանումներն են Մարտունու շրջանում խախտում Արդատարի պահպանման ռեժիմը, որպեսզի էլի, այո, ինչպես նշում է հաղորդագրության մեջ, հետագայում լեգիտիմացնել իրենց գործողությունները։ Բայց պետք է նաև հասկանանք, որ սա կարող է մանևրելու այսպես իմաստ ունենալ, այսինքն այնպես չէ, որ Մարտունու շրջանը նրանք այսպես վերցրել են թիրախի տակ, դրա համար էլ հենց Մարտունու շրջանն են այսպես կոնկրետ նշում։ Հնարավոր է, որ սա ուղղակի ուշադրությունը մանևրելու մեջ, ուշադրությունը մանևրելու նշանակություն ունի, այսինքն մեկ լրիվ այլ ուղղությամբ նրանք գնան կոնկրետ գործողությունների։ Գիշերը մի քանի ուղություններով ադրբեջանական զինված ուժերը հարձակում իրականացրեց Հայաստանի Հանրապետության սուվերեն ինքնիշխան տարածքի նկատմամբ հարձակմանը ինչպես են նայում Արցախում Ինչպես նշված էր պաշտոնական հաղորդագրության մեջ բնական է որ որևէ արցախցի չէր կարող այլ կերպ նայել դրան որովհետև բոլորիս համար էլ Հայաստան եւ Արցախ մեկ ընդհանուր պետականություն է երկու առանձին հանրապետություններ եւ այս իմաստով բնական է որ Արցախում էլ եւս շատ ցավով են հետեւում
զարգացող իրադարձություններին եւ միաժամանակ նաեւ պատրաստակամությամբ հարկ եղած դեպքում պաշտպանելու հայրենիքը, հաշվի առնելով ստեղծած իրավիճակը նաեւ անվտանգության տեսանկյունից Արցախում տիրող իրավիճակը, պետք է հասկանանք, որ միայնակ Արցախը այսօր հնարավորություն չունի նույնիսկ ինքնապաշտպանության գնալու, այսինքն հաշվի առնելով Ադրբեջանի ռեսուրսները, եւ այս իմաստով սա գուցե եւ Հայաստանի վրա հարձակումը հենց անմիջականորեն կապված է Արցախի դեմ պլանավորված եւ դեռևս իրագործելիք ռազմական գործողության առումով։ Առանց Հայաստան Արցախ չկա, եթե Հայաստանի Հանրապետությունը ուժեղ չգտնվի, արդյոք Արցախը փրկելու շանսերը զրոյանում են կամ մինիմալի հասնում։ Ես ոչ թե գասեի մինիմալի, այլ հենց զրոյանում են, որտեղ Հայաստանի առանց Հայաստանի Հանրապետության Արցախ գոյություն ունենալ պարզապես չի կարող։ Եվ այս իմաստով ես թեք պետք է հասկանանք, որ այսօր Արցախը միջազգային ճանաչված ուրեմն տարածք է, եւ այսօր միջազգային հանրությունը դեռևս շարունակում է Արցախի նույնիսկ մեր վերահսկողության տակ գտնվող տարածքները դիտարկել որպես Ադրբեջանի սուվերեն տարածք, եւ այս իմաստով վտանգի տակ է դրվում հենց Արցախում ապրող բնակչության անվտանգությունը։ Եվ սրանից բացի նաև Հայաստանի Հանրապետությունը, չնայած միջազգային իրավունքի սուբյեկտ հանդիսանալու հանգամանքին, այնուամենայնիվ տեսնում ենք, որ դեռևս ունի անվտանգության հստակ երաշխիքներ, նույնիսկ անդամակցությունը տարբեր կառույցներին այս իմաստով չի երաշխավորում նրա անվտանգությունը դե ֆակտո եւ դե յուրե։ Հայաստանը, Արցախը եւ վերջ, այս միտքը արդյոք չի մտահոգում արցախցիներին։ Նախ պետք է հասկանանք, ինչ է հասկացվում այդ հայտարարության տակ, ինչ է նշանակում Հայաստանը, Արցախը եւ վերջ։ Ես նորից եմ կրկնում, գոյություն ունի մեկ հայրենիք, եւ այդ հայրենիքի տրամաբանության մեջ Արցախ, Հայաստան մեկ միասնականություն է, եւ գոյություն ունի նաեւ, չգիտեմ, սյունեցի, արցախցի, գյումրեցի, գոյություն մեկ ընդհանուր հայրենիք։ Այսօր հաշվի առնելով միջազգային իրավունքը, ցավոք սրտի միջազգային հանրությունը չի ընդունում, դեռևս շարունակում է չընդունել Արցախի Հանրապետության ինքնորոշման իրավունքի իրացումը, եւ այս իմաստով նույնիսկ եմ կրկնում, բնական է, որ պարզապես չենք կարող մենք այս հաշվի չնստել իրողությունների հետ։ Ստեփանակերտից հնչող հայտարարությունները սահմանային այս ագրեսիվ գործողությունների մասով ինչպես է գնահատում, եւ ինչու օրինակ պաշտոնական Ստեփանակերտը չի դիմում միջազգային հանրությանը, միջազգային ատյաններին, ԵԱԿ Մինսկին, այլ դերակատարներին։ Ինչ առումով? Իրավիճակի կայունացման։ Այսինքն Արցախում ստեղծված իրավիճակի, թե Հայաստանում ստեղծված իրավիճակի մասին եւս Արցախը բարձրաձայնի։ Նույնիսկ Արցախում տիրող իրավիճակի վերաբերյալ բարձրաձայնած այդ մեր պաշտոնական Ստեփանակերտի հաղորդագրություններն էլ տեսնում ենք մենք, որ անպատասխան է մնում, այսինքն չեն արժանանում համարժեք արձագանքի, եւ այս իմաստով չեմ կարծում, որ որևէ այսպես ակնկալիք պետք է մենք ունենանք այս առումով միջազգային հանրությանը դիմելու։ Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի դեսպանները չայցելեցին Շուշի, այս կերպ մի գուցե, հա, իրենց վերաբերմունքը եւ դիրքորոշումը արտահայտելով Արցախյան կոնֆլիկտի լուծված չլինելու մասով, ինչին զուգահեռ երկու տարի շարունակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը բարձրաձայնում է, որ Արցախի հարցը այլևս գոյություն չունի, ԵԱԿ Մինսկի խումբ ևս գոյություն չունի, կարծես գուժում է ԵԱԿ Մինսկի խմբի, հա, թոշակի գնալու մասին կամ վաստակած հանգստի մեկնելու մասին։
Bavarare în Paștonakan Stepanakerti, Haitara Ruciunere, Despanneri Shushi, Chaitele Lumasov. Iar că Bavarar Chen, Baiți Spetkiaskanank, vor Paștonakan, Bakvi, Ain, Haitara Ruciunere, vor Akamarciun, Jakomani, Inca, Lucele Arten, Lucele Razmakan, Chanaporsa, Chiantunu, Mijazgain, Tunvu, Mijazgain, Arucian, Kohmit, Evsra, Vara, Patuice, Hens. Ia că mișcări când vii amana xagau ei că nei co mișc parbea bar în ceo hai tarutunder nen vor a camartun a camartun de revas lutvasche iev naiev angetumen a camartun ca can ca can lutman arasna hertutun aici mastov men pet că voșmien ai uiar că Franța iev american parbea bar aici masin xosumen baiș naiev Rusastan iev temen cașviar neng Zut, այսպես հայտարարությունների, պայմանավորվածությունների համատեքստը, նաև Ռուսաստանն է պարբերաբար ամենաբարձր մակարդակով խոսում քաղաքական կարգավորման անհրաժեշտության մասին, դա նաև ամրագրված է ուրեմն հայ-ռուսական հարաբերությունների 30-ամյակին ստորագրված այդ փաստաթղթում. Եվ պետք է նաև հասկանանք, որ չնայած այսօր Ռուսաստանը իր երկակի ստանդարտներով է մեկնաբանում միջազգային իրավունքը, մենք տեսանք վերջերս Վլադիմիր Պուտինի կողմից այդ մեկնաբանությունները և կարծես փորձում էր նույնականացնել Կոսովոն Լուգանսկ Դոնեցկի հետ. Ես կարող եմ բազմաթիվ հիմնավորված փաստեր ներկայացնել, որոնք գալիս են ապացուցելու, որ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացումը եւ դրա ճանաչելիությունը ունի շատ ավելի խորը, շատ ավելի ամուր եւ կայուն հիմքեր, պատմաքաղաքական, պատմաիրավաքաղաքական հիմքեր, քան Կոսովոն եւ առավել քան Լուգանսկը եւ Դոնեցկը, բայց այսօր հասկանալի է, որ ելնելով քաղաքական մոտիվացիայից ռուսական կողմը չի ցանկանում այսպես այդ հարցը մեկնաբանել, թողնելով հետագային գուցե։ ԵԱՀԿ-ը Մինսկի խումբը նոր համանախագահ ունի, ռիքերը նաև պաշտոնական այցով եկավ տարածաշրջան, եղավ նաև Հայաստանում, այրաքաղաք Երևանում։ Պարոն Ազիզյան, ինչու օրինակ Ստեփանակերտում բողոքի, հա, ակցիաներ տեղի չունեցան կամ միգուցե Երևանում ստեփանակերտցիների կողմից, որպեսզի պահանջեին ռիքերից այց կատարեր նաև Ստեփանակերտ։ Նախ եկեք արձանագրենք, որ Ֆիլիպ Ռիքերը նշանակվել է ոչ միայն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ, այլ հենց Հարավային Կովկասի երկրների հետ հարաբերությունների գծով խորհրդական, եթե չեմ սխալվում, եւ այս իմաստով տարածաշրջան կատարած այցը պետք չէ պարզապես դիտարկել որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ կատարած այց, նույն Ադրբեջան եւ Հայաստան կատարած այցերը, որովհետեւ պետք է հասկանանք, թե արդյոք Ֆիլիպ Ռիքերը Ադրբեջան կատարած այցի շրջանակներում քննարկել է, ընդհանրապես քննարկել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված որևէ հարց, գուցեև պարզապես ընդամենը որպես Հարավային Կովկասի երկրներում երկրների հետ հարաբերությունների գծով խորհրդական է այդ այցը եղել, եւ այս իմաստով արդյոք Ստեփանակյանը ինչքանով կլինի այսպես արժանահավատ Ստեփանակերտի այդ պնդումը, որ Ֆիլիպ Ռիքերը որպես համանախագահ պետք է նաեւ Արցախ այցելի։ Վերջին շրջանում Ստեփանակերտի եւ Բաքվի միջև ուղիղ կապի մասին խոսակցություններ որքան ուզեք, վերջին շրջանում արդեն ադրբեջանական կողմը պաշտոնապես հայտարարեց, որ Ստեփանակերտի հետ ուղիղ շփման մեջ է, վառ օրինակը Սարսանգի ջրամբար այցելությունը երկկողմանի եւ մոնիթորինգային այդ ծրագրի իրականացումը, այս կապերը արդյոք չեն խանգարում բանակցային գործընթացին, Բաքուն օրինակ կարող է հանգիստ ասել, որ ես Ստեփանակերտի հետ ուղիղ կապի մեջ եմ եւ ձեր անելիքը այստեղ ո՞րն է։
Նախ պետք է հասկանաք, որ երբեք չի եղել ուղիղ շփում Ստեփանակերտի և Բաքվի միջև, եղել է միջնորդավորված շփում, այսինքն առանց ռուսական խաղապազորակազմի միջնորդության որևէ հանդիպում քննարկում չի եղել և չի էլ կարող լինել. Միջնորդները ռուսական խաղապազորակազմի ներկայացուցիչներն են և տարբեր ընդ որում սա նորություն չէ, պատերազմից հետո տարբեր տեխնիկական խնդիրների լուծման նպատակներով հանդիպումներ եղել են, տարբեր մակարդակներով, Արցախի տարբեր պաշտոնյաների կողմից հանդիպումներ եղել է ադրբեջանական այդ ներկայացուցիչների հետ. Ինչ վերաբերում է ջրամբարի համատեղ օգտագործմանը, ապա պետք է հասկանանք, որ այդ ջրամբարը այսօր մենք չենք կարող միայնակ օգտագործել, որովհետև գիտեք, շատերը նույնիսկ չգիտեն, որտեղ է գտնում ջրամբարը, որտեղով է անցնում ջրամբարի ենթակառուցվածքները. Այդ ենթակառուցվածքները անցնում են Մադաղիսով, որ այսօր գտնում է ադրբեջանական վերահսկողության տակ, այսինքն կամ մենք ընդհանրապես չենք օգտագործում ջրամբարը, կամ եթե օգտագործում ենք, ստիպված պետք է օգտագործենք համատեղ, եւ այս իմաստով կարծում եմ նորմալ պետք է դիտարկել եւ մոտենալ նման հարցերին, եւ ընդհանուր առմամբ շատերը այսպես դավադրությունների տեսություններ են փնտրում առանց կոնկրետ եւ ողջամիտ փաստերի, զուտ երևակայությունների վրա հիմնված։ Ցավալի է սա, բայց այսօր մենք դրա ականատեսն ենք նաև տեղի ունեցող գործընթացների առումով։ Ինչ վերաբերում է այս հանդիպումների խանգարելուն կամ չխանգարելուն կամ օգնելուն բանակցային գործընթացին, Արցախի եւ Ադրբեջանի միջև հարաբերություններին, ապա մենք պետք է հասկանանք, որ որևէ կերպ Բաքուն տրամադրված չէ պաշտոնական Ստեփանակերտի հետ նստելու, որևէ հարց քննարկելու, եւ եթե ուշադիր լինեինք, նույնիսկ այս Վաչին Միջանսկի հետ կապված նոր երթուղու փոփոխության հետ կապված մեկնաբանությունը Ադրբեջանի նախագահի կողմից հնչում էր, որ մենք պայմանավորվել էինք արցախցիների, այսինքն Արցախի այդ բնակչության հետ, ոչ թե պաշտոնական Ստեփանակերտի Արցախի իշխանությունների, այլ Արցախի բնակչության հետ, այսպես է մեկնաբանությունը, եւ նրանք ընդհանրապես չեն էլ ընդունելու երբևիցե Արցախում լեգիտիմ իշխանության գոյությունը, եւ հատկապես նրանց հետ որևէ կերպ կարծում եմ չեն նստելու որևէ հարցի շուրջ։ Թեկուզ ռուս խաղապահ կոնտինգենտի միջնորդությամբ Ստեփանակերտի եւ Բաքվի ներկայացուցիչների հանդիպումները արդյոք համաձայնեցվում են պաշտոնական Երևանի հետ։ Իհարկե համաձայնեցվում են, չհամաձայնեցվել չեն կարող, նույնիսկ տեխնիկական հարցերի լուծման հետ կապված, նույն հենց Լաչինի Միջանսկի հետ նոր երթուղու փոփոխության հետ կապված, միանշանակ հայկական Արցախի իշխանությունները ներկայացրել են այդ պայմանավորվածությունները, այդ հանդիպումների արդյունքում ձեռբերված որոշակի պայմանավորվածությունները, եւ նույն կերպ էլ կարծում եմ Հայաստանի իշխանություններն են նույն տրամաբանությամբ այսպես տեղյակ պահում Բաքվի հետ ունեցած պաշտոնական հանդիպումների։ Եվ առանց Արցախի կոնֆլիկտի հանգուցալուցման արդյոք հնարավոր էր հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրիք ընկնում։ Մենք իրականում տեսնում ենք երկու զուգահեռ գործող հարթակներ, Բրյուսելյան և Մոսկովյան, որոնք կարծես երկուսն էլ փորձում են հասնել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը վերջնական փաստաթղթին, շրջանցելով, մի կողմ թողնելով Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, եւ այս տրամաբանության մեջ ինձ համար պարզապես անհասկանալի է, թե քանի որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ երկու ոխերի հարևանների միջև միշտ էլ հենց Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն է եղել հիմնական, եթե ոչ միակ, ապա հիմնական գործոնը հարաբերությունների որոշիչը հենց Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն է, եւ այս իմաստով ես չեմ կարծում, որ հնարավոր կլինի
հասնել վերջնական խաղաղության։ Գիտեք, եւ սրանից բացի պետք է հասկանանք, որ խաղաղության փաստաթուղթ ունենալը մի այլ բան է, եւ խաղաղություն ունենալը մի այլ բան։ Այսինքն մենք պետք է մենք այսօր ունենք միջազգային ստորագրված մի շարք համագործակցության, փոխգործակցության, օգնության պայմանագրեր, որոնք որ տեսնում ենք, որ փաստացի դրանք ի կատար չեն ածվում։ Եվ ինչտա այսպես երաշխիքներ պետք է ունենանք, որ ստորագրված այդ փաստաթուղթը պետք է մեզ համար հիմք լինի հետագայում մեր գործողությունների ծավալման առումով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի ռուսադիտողներ, զրուցում էի Արցախցի քաղաքագետ Ժիրայր Ազիզյանի հետ։